Կենտրոնում համար 3 Սերգեյ Մուրադյան, սկսված է մրցավեճը, և համար 55 Դավիթ Մալենբանա։ Հենակետային գոտում տեղ է զբաղեցրել Մարտին Մայան, համար 6, ինչպես նաև նրա կողքին է Ջասթին Մեթյուն, համար 88։ Եզրերում զարդության կենտրոնում է Մալենբանան, Նոայի բարձրահասակ պաշտպանը, ալհավթ, Մայան է արվածում և գոլ։ Մարտին Մայա, Նոան նորից օգտագործում է անկյունայինը և հենակետային է Մարտին Մայան։ Այևս մեկ անգամ խաղարկում է, Իլյաս Ալհավթի փոխանցում է ու Մայայի հարվածը շատ լավ է, Արատի մյուս հարձակվողը, բայց նա այսօր պահեստայինների նստարանին է, Սերոբ Գալստյան, Սերոբ Գալստյան, 1-1 Արատը հավասարեցնում է հաշիվը և խաղը տվեց իր արդյունքը։ Ռուդիկ Մկրտչյանի փոխանցումը, Գալստյանը շրջանցեց, Մալենբանային շատ վատ խաղաց Մոզամբիկի հավաքականի պաշտպանը, իսկ Սերոբ Գալստյանը հաշվի հարդար տեսամրցակցի է, տա նախ չստացվեց շրջանցել, բայց ևս մեկ փորձ ձեռնարկեց Սերոբ Գալստյանը ու գրավեց, ունենք տեսնելու, ոչ, Մեթյուն է փոխանցումը կատարում և 2-1, նորից Նոան օգտագործում է ստանդարտը, ստանդարտների առումով իսկական գրավեց մրցակցի դարպասը, Մեթյուի փոխանցումը, կարծես անդրադարձ եղավ Արատի ֆուտբոլիստներից մեկից, այո, Բերտրան Մանի ջունիորից և հեռու դարպասածողի մոտ Միրանյանը հաղթեց մենապայքարում Ռուդիկ Մկրտչյանին, այն ինչպես դիրքը շահեց և մոտ տարածությունից հասավ հաջողության։ Ջասթին Մեթյու արված և գոլ, 3-1, 3 գոլ, 3 տել ստանդարտ իրավիճակներից, Ջասթին Մեթյու գրավեց մոտակա անկյունը, դարպասապահ Տիագո Գոմեսը գրեթե աննկատ է Կասիմ Հաջին, Արատի հակագրուհային ֆուտբոլը այսօր դեռևս չի աշխատում, Միրանյան, Միրանյան անդրադարձ և գոլ, 4-1 ու նորից Արթուր Միրանյան, 1 րոպե այն բոլոր թերությունները, որ չէին նկատվել նախորդ խաղերում, ջրի երես է հանում Նոան, շատ երկար ժամանակ ունեցավ Միրանյանը, մոտակայքում է նաև Մեթյուն, ալավտը փոխանցում է Տուգանային հրապարակ, մի թե սա էլ գոլով է ավարտվելու, ոչ, թե գոլային փոխանցման։ Սկսված է երկրորդ կեսը, Արատի կազմում փոխարինվել է Ռուդիկ Մկրտչյանը, ավելի հարցակողական դարձավ Արատի կազմը, հիմա արդեն ընդգծված 4 Իլյաս Ալավտին առերեսվելիս, Ինսոն հարված, դարպասապա հեռացնում է գնդակը, երկրորդ կարելի ասել նոր դիրքում իրեն լավ դրսևորեց, գոլ, գոլային փոխանցում, նաև շատ այլ բաններ, իսկ Նոան կարող էր հաղթական գոլ խփեց, հաղթեց Արատը 1-0 հաշվով, Գրիգորյան և գոլ, Արմեն Նահապետյան, 4-2, Արատը ևս 1 գոլ խփի, խաղակը թեժանա, հիմա պետք է որ թեժանա, Գրիգորյանը լավ փոխանցում կատարեց, իսկ Նոայի պաշտպան, գնդակ է պահանջում ԻԲՀ ստացավ, շատ լավ խաղաց Ռանսոմ ԻԲՀ, մտավ Տուգանային հրապարակ, ԻԲՀ և 4-3, ինչպիսի հանդիպման են կատարում, երկու գլխավոր խաղային հատկանիշները, նախ ինչպես է գնդակ պահում մրցակցի պաշտպանի հետ պայքարելիս և հետո էլ արագությունը, ինչպես արագություն զարգացրեց Սերգեյ Մուրադյանը, քիչ խաղերից մեկը, որում քիչ թե շատ տանգավորը հիմա Ռազմիկ Հակոբյան, գոլեր փոխարինը մտած ֆուտբոլիստները գոլեր խփեցին, Ռազմիկ Հակոբյանն էլ փաստորեն, որը ևս փոխարինը մտած խաղացող է, գոլային փոխանցում կատարեց Խլադոն, Խլադոնին արված տեղի, Նոան միավորների քանակը հասցնում է 52-ի, հավասարվում առաջատար Փյունիկին, որը կխաղա Վանի հետ, իսկ Արատը 30 միավորով մնում է 6-րդը, ամեն դեպքում Արատը պայքարեց, որքան կարողացավ, բայց պատժվեց առաջին կեսում թույլ տված սխալների համար, 4-3 Նոան հաղթում է, շնորհավորում եմ Նոայի ամբողջ անձնակազմին և երկրպագուներին հաղթանակի։